Տեքստի շուրջ այլևս բանակցություններ չեն լինելու։ Խանդանյանը խաղաղության պայմանագրի ստորագրման մասին։ Մոսկվան պատրաստ է քննարկել երկկողմ հարաբերությունների հետ կապված Հայաստանի բոլոր մտահոգությունները։ Զախարովա։ Վրաստանում կործանվել է Ադրբեջանից Թուրքիա վերադարձող ռազմական ինքնաթիռ։ Իրանում ջրի մատակարարումը գիշերային ժամերին կսահմանափակվի։ Ֆիդանն ու Ռուբիոն քննարկել են իրավիճակը Գազայում և Ուկրաինայում։ Ռուսաստանի և Ղազախստանի միջև համապարփակ ռազմավարական գործընկերության հռչակագիր կստորագրվի։ Տոկաև։ Թրամփն ընդունել է Սիրիայի նախագահին։ Ահմեդ Աշ-Շարայի այցը Միացյալ Նահանգներ պատմական է որակվում։ Միացյալ Նահանգները կչեղարկի Սիրիայի դեմ ավելի վաղ գործող սահմանափակումները։ Իսրայելական ուժերը շարունակում են ռազմական գործողությունները Լիբանանում։ Մի շարք օբյեկտներ են ոչնչացվել։